Գյումրիում արմատներ գծած Skyline Studio-ն չնայած անիմացիոն շուկայում ընդամենը մի քանի քայլ է արել, սակայն ճյուղերն արդեն տարածել է միջազգային շուկայում։ Մեկ տարին բոլորած ընկերության աշխատանքի ուղղությունը 3D և 2D անիմացիան, ինֆոգրաֆիկան և կինոէֆեկտներն են։ Հայկական սկսնակ ընկերության ծառայություններից արդեն հասցրել են օգտվել շվեյցարական, ֆրանսիական, ամերիկյան ու ռուսական շուկաները։ Ընկերության տնօրեն Գուրգեն Պարոնյանն անկեղծ ասում է, սկզբում հենց իրենք են թակել պատվիրատուների դռները, թակել են այնքան, մինչև բացել են։ Շվեյցարական շուկայի համար մենք այսպես տեխնոլոգիական պրեզենտացիա սարքեցինք ականջողների նոր տեսակի փականների վերաբերյալ։ Դա 3D անիմացիա էր, եւ իր տեխնոլոգիական մասը, եւ օգտագործման մասը։ Չնայած Skyline Studio-ի աշխատանքային աշխարհագրությունը բավական լայն է, սակայն աշխատանքների առյուծի բաժինն արվել է ռուսական շուկայի համար։ Skyline Studio-ի թիմը մասնակցել է Տիմուր Բեկմամբետովի պրոդյուսերական կենտրոնի «Ալիսան գիտի թե ինչ անել» ռուսական մուլտֆիլմի 22-րդ սերիայի մշակմանը։ Սա, ասում է Գուրգեն Պարոնյանը, նախ եւ առաջ բարձր նշաձող էր ընկերության համար, բացի այդ, անիմացիոն մուլտֆիլմեր նկարելու անցաթուղթ։ Հիմնականում մենք ըստ տեխնոլոգիական պրեզենտացիաների ենք անում, մի քանի հատ մուլտեր նկարել ենք, բայց այդ մասշտաբը չէր, ինչ որ Ալիսան այն ստուդիոցը։ Մենք այսօր բավական ռեյտինգային մուլտա ռուսական շուկայում։ Անիմացիայի ոլորտում բացերը շատ են։ Skyline Studio-ի ղեկավարն ասում է, թե ոլորտը զարգացվածության այն մակարդակի վրա, ինչ հայկական ՏՏ-ն 12 տարի առաջ, այդուամենայնիվ առաջընթացի հնարավորությունները մեծ են։ Պատվիրատուների քանակով ինքը այդքան շատ չի, ինչքան ասենք ՏՏ-ի, այսինքն ՏՏ ոլորտի շահառուներն են, այդտեղ շահառուները ինքը ավելի քիչ են, բայց ծավալների քանակով, հատկապես ֆինանսական տեսակետից, դոլարային էկվիվալենտով հաշված ծավալները հաստատ գերազանցում են։ Շատ մեծ շուկա է ներկայացնում, ու ինքը կարևորը այսպես մեռնող շուկաներից չի, ինքը ինտենսիվ զարգացող շուկա է։ Ու ամեն տարի նոր ինքը մի նոր շուկայ մարտահրավեր կամ նոր անակնկալ է բերում։ Ոլորտում հիմնավորվելու եւ առաջ գնալու համար ընկերության կյանքում մեծ դերակատարում ունի ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամը։ Ընկերությունն արժանացել է հիմնադրամի 85% համաֆինանսավորվող դրամաշնորին։ Չնայած Skyline-ի արձանագրած հաջողություններին, ընկերությունը կանգ չի առնում։ Հետագա անելիքների մասին բարձրաձայնել Գուրգեն Պարոնյանը չի շտապում, կխոսի երբ աշխատանքները հանձնվեն հանրության դատին։ Վանուհի Ավակյան, Վարազդատ Եղիազարյան, Երկիրն այսօր։